Արցակի վարպետ Հրանտ Մաթևոսյանը գրել է. Հայ ընթերցողի համար Լևոն Խեչոյանի հայտնությունը իրական պարգև է։ Կարդում եմ նրա գործն ու հաճախ երանի եմ տալիս նրան։ Բաներ, որ ես էի կրահում, միայն կրահում էի, իր համար այբ ու բեն են։ Բաներ, որ ես հրճվանքով որպես գյուտ էի անելու, իր համար սովորական իրողություններ են։ Այսօր և վաղը մեր գրականությունը նրանով է շարունակվելու։ Ցավոք քիչ գրեց Լևոն Խեչոյանը, բայց այն, ինչ հասցրեց թողնել, մնայուն արժեք է ոչ միայն հայ, այլև համամարդկային գրականության մեջ։ Որպես գրականության մարդ Վարդան Հակոբյանը անկեղծորեն խոստովանում է. Վերջնականապես չի կարողացել որոշել Խեչոյան երևույթի անընդգրկելիության գոնե տեսանելի սահմանները. Ակնհայտ է, թե ինչը զոր գրողի հետ են գործ ունեցել և ինչը զոր անհատականություն է նա, ով մեր շարքերից բացակայում է։ Նրա կերպարը եզակի է իր անկեղծությամբ ու ազնվությամբ։ Վարդան Հակոբյանի կարծիքով հայ գրականության մեջ Խեչոյան գրողն ավելի շատ մոտ է Եղիշե Չարենցին, երկուսն էլ նույն տարիքում ազատամարտի մասնակից են եղել։ Լևոն Խեչոյանը դեռ բավականին երիտասարդ էր, որ նա իր բարի հետ եկավ Արցախ։ Նրա բարը թրծվեց հայոց ազատամարտում, նորորյա ազատամարտում, կոփվեց իր բարն այստեղ և իր վերջին գիրքը, ես վերջից սկսեմ, Մեհերի դռան գիրքը, սկսել է գրել հենց առաջին իսկ պահից, երբ նա հայտնվեց ռազմաճակատում, որովհետև հետագայում արդեն ինչպես տեսանք, նա փորձեց և կարողացավ դյուսազներգականը և իրականը ներկայացնել մեկ հարթության վրա, և ինքն էլ Մեհերի հետ որպես հերոս, որպես Մեհերին մարմնավորողներից մեկը, խիզախներից մեկը։ Կիմ Գաբրելյան երկու տասնյակ ընկերություն արել Խեչոյանի հետ, մի ամբողջ գիտական աշխատություն է գրել անվանի գրողի մասին։ Ասում է, նրա ստեղծագործությունների իմաստը հասկացել է նրա ապրելաձևով, նրան ճանաչելով։ Խեչոյանի պատկերացումներով գրողն ապրում է երկրային կյանքից հետո։ Մենք չգիտենք, որ իդեմս Լևոն Խեչոյան, մենք ունենք մի մեծ գրող, մեծ երևույթ, և այսօր, երբ ինքը արդեն մեզ հետ չէ, մենք հիմա ենք զգում նրա մեծությունը։ Ես կարծում եմ, որ Խեչոյանը ուսումնասիրության դեռևս մեծ տարածք ունի գրականագիտության համար, որովհետև նա իրոք մեծ էր որպես գրող երևույթ։ Անդրանիկ ժողովածուն լույս է տեսել 1991 թվականին Խնկի ծառեր վերնագրով։ Հենց այդ ժամանակից էլ լրագրող Նվարդ Ալեքսանյանը դարձել է Խեչոյան արձակագրի հավատարիմ ընթերցողը։ Նորարար գրողի գրական ասպարեզի շնելը իսկական հայտնություն էր, և Նվարդ Ալեքսանյանը շնորհակալ է Խեչոյանին, որ հուսախապ չի արել իրեն, ընթերցողին։ Շնորհակալ եմ նաև իրեն լավ հարցազրույցների համար, որովհետև իսկապես ինքը անանց սիրով էր կապված Արցախին, և ինքն իր մասին խոսել չսիրող, համեստագույն, ամաչկոտ մարդը, ուրեմն զարդարել է իմ առաջին գիրքը հենց իր երկու հարցազրույցներով։ Վահրամ Աթանեսյանը գրողի մասին իր խոսքը վերնագրել էր Խաղաղության ճակատամարտի մհերը։ Միջոցառմանը Խեչոյանը ներկայացավ որպես պատմագիր և հեքիաթագիր։ 1995 թվականին լույս է տեսել Արշակարգա դրաստամատ ներքինի պատմավեպը, այն թարգմանվել է ռուսերեն։ «Սև գիրք ծանր բզեզ» վեպի համար 2000 թվականին արժանացել է Հայաստանի Հանրապետության պետական գրական ոսկե եղեգն մրցանակի։ Բոլոր ելույթները ոչ միայն գրականագիտական վերլուծություններ են, այլ նաև ներկայացվում են ընթերցողի աչքերով ու ընկալմամբ։ Առաջին տպավորությունը այն է, որ գոյաբանական խնդիրը լուծում բոլոր ստեղծագործություններում կամ գրեթե բոլոր ստեղծագործություններում, և այդ ասպեկտով է կյանքը ներկայացնում, ներկայացնում է կյանքի մահվան պայքարը, ներկայացնում է մաքարում, և գրեթե միշտ կուլմինացիան կամ ինչ-որ եզրահանգումը, ավարտը էլի գոյաբանական է լինում։ Հուշ ցերեկույթը եզրափակվեց Լևոն Խեչոյանի նվիրված տեսանյութի ցուցադրությամբ, հնչեց նրա կենդանի խոսքը. Լևոն Խեչոյան գրողն ու քաղաքացին իր գրչով ու մարդկային որակներով ապրելու է և շարունակելու է ապրեցնել ուրիշներին։ Գոհար Ռուստամյան, Մերժան Հարապետյան, օր